Barges, ուրեմն ես նստած եմ սենց վիդեոներ եմ թերթում ու մտքիս մի հատ բան է գալիս։ Մտնենք խաղերի տեղը ու բացենք ջուրն ու կրակ խաղը։ Ու ես մենակ չեմ խաղալու, մենակ չի կարանալու խաղալ ու խաղալու եմ իմ աղբյուրջ հետ։ Ինքն էլ է բարևացում։ Ես ջուրը կլեմ ինքը կրակը։ Մտնենք ամեն առաջին։ Բացեց։ Ձենը թուլ արեկայնի։ Է դունգար։ Ես ձեն չի գալի էլ։ Հիմա ասկացակ ես դենց։ Կաղո միկրոպն ուսը չի մտե։ Վերջ գնացիք։ Հետշո, դավայ։ Ճանս չէ հրկայնի, հերը մի շարժին։ Այի մակալնի, կայնի կատսեմ, գնաց։ Դու ես անում ես յանը։ Դավայ։ Չանս պետ չի, արդուր հետ դիր։ Հետ դիր։ Ստեղից կայնացել կարեք թրնեն, կարի։ Դու ես, շուտ եմ ասեն, դու ես կայնի։ Ստե պետք ա հել, ասենք խիարի տենց, հել վրից, չեմ կարը թրնում, կաղա շարժ վեիր, ես տենում ես, նայ, տակցիկան սենց ա, ես արդեն հել ամ արը գնա վը, դե բիլ ոնց որել ես ալ խես կայն է, չգասր է, արի, այո, հա, էլի ես եմ, արդեր խարդում ես կաղա ուզում ես կապույտը լինես, չէ, անհարմարակ ես էլի, մի անգամից, մի, չբրդես, միչև վեր չբրդես, Արակ հել վրով, կրյա, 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 լավ մի արա այսական եմ ես, արա, չէ, արդեն պեջի, արդեն հրկայնի, մի խանգարի, վերջ, որ մտնենք ռանդոմ, արդուր ես ռոպե յովա պետք ա այդ հաս, իշկական լոխը, որը կարը կրվի, ես թարդ լևլ, դավայ, կես տենամ, չում գնես, արա ես չեմ ասկան, էրթողի ես անցնեմ, ինչ կար ես ամեջ դժվար, պկարում ենք, խաղում ենք,
Yes-y. Eli, yes-em. Բայց խիչ ես խոսում ասենք միկրոֆոնով։ Արի, ես անգամ ես ընտրեմ, ու այս ես իմ ոնց որ մութնա։ Հա, գնա, դու գնա, պետք ան դենց լույս պահես։ Գնա, որ լույս պահես, ըհը, հերիկը։ Սպասի։ Ստե դու ես լույս պահում, գնա, գնա։ Դու իչի։ Սպասի։ Արի։ Ստելի ես եմ, բայց ստե պետք ա զգուշ սարակ թրի։ Իչնում եմ ես, լավ։ Ստե ով առաջինը։ Սպասի, ստեղ զգուշ։ Ասկացար։ Խառնեց, ես չեմ կար երկուսով խաղը մարդուր։ Արի, լավ, լավ էլի գնացինք, շարնակ։ Ինչ պետք չի արդեն լույսը, ես անգիր գիտեմ։ Սպասի։ Արային թրա խառնի։ Լավ է, սյանցնենք։ Ահա, արդեն դու գնա, արդեն կարաս։ Արա։ Դեպիլ։ Լավ, այն նորից արդեն հասկանալով։ Սաղ թռնելով գնա։ Որտեղ դու չես հասկանում ձևերը։ Ահա, թռնում։ Դու ես առաջեցում։ Ես առաջին է դումը, ես չեմ է թեր։ Գնա, գնա։ Վերջ, արդեն անցանք։ Ձեր համար երկրորդից, մեր համար չորրորդից, ոտև իշվոր խաղթումներ կար։ Ձենոս միկրոֆոն կաղ անչտվել ա։ Ես չեմ զում փորձարկեմ, շարունակենք խաղալը։ Շան, Արթուր, սպասի, հենց ասեմ, մի հատ բան տենամ, էդի քոն դեղինա, թեքի էդի, եսի որ թեքում աստեղ, եսի այսի ա թեքում, չէ, հա, վիրալ էդ եսի թեքում աստեղ, Արթուր պետք ա էլնս ստեղ, Արթուր, դու դիանով չպետք ա էդ ասինց թումը։ Լավ գնա դուս։ Այդ ճիշտը տեղով գնա։ Ես իմ վերցրեցի։ Թեքի։ Հա, ճիշտ էին ասում։ Արթուր, ինչ ես անում։ Մի հատ տենյան արա։ Դենս չէ, թող։ Լավ, ես տնենք, Արթուրիկը չի հասկանում, ոնց պետք անի։ Շարունակում ենք մենք մեր խաղը։ Ըստ ես կհասկանամ ձևերը, գիտեմ։ Շորվա սխալ եմ անի։ Կարմիրը, ոնց թեք ենք, աշկիր ես հասկացամ, ինչը չեմ արել, կախամ, դավ այս շավնակի շարժվել, հետ իշտ հերթիր, ով էր չոգ ես չոգամ, Արթուր դու հասկացել ես, դիկ ես է, չեմ հասնում, Ես ինչ հա բերում անթատ։